Պետական մարմիններում շրջանառվում է մի փաստաթուղթ, որով վերահսկելի է դարձվելու ինտերնետ տարածքը, ինչ անուն ազգանուն ունի ինտերնետ օգտագործողը, որ ժամին է մտել ու երբ դուրս եկել համացանցից, ինչ հեռախոսասարք է օգտագործել, որն է օգտատիրոջ IP հասցեն։ Բոլոր այս տվյալները ինտերնետ մատակարարները կարող են փոխանցել երրորդ անձի, օրինակ ազգային անվտանգության ծառայությանը։ Առաջարկվում է վերահսկելի դարձնել նաև էլեկտրոնային փոստը։ Ինչ հեռախոսահամարով է այն գրանցված, ինչ հասցեից է ուղարկվել նամակ, ում և երբ։ Նախագիծը մշակվել է հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովում։ Տեղեկատվական անվտանգության փորձագետ Սամվել Մարտիրոսյանը վտանգավոր է համարում ինտերնետ տարածքը վերահսկելու իշխանության այս նախաձեռնությունը։ Այս ամենը փաստացի օրենքով չի կարգավորվում, պարզ չի, թե ով կարող է այս տվյալները ստանալ, երբ և ինչ սահմանափակումներ կան։ Փաստացի սահմանափակումներ չկան, ստացվում է, որ այսպես մոխրագույն տիրույթ է ձևավորվում, որտեղ հասկանալի ձևով կարող են լինել չարաշահումներ, այսինքն ուժային կառույցները կարող են օգտագործել սա նույնիսկ անձնական ինչ-որ հարցերով, հա, ինչը այսպես շշուկներ տարիներ շարունակ կան, հա, որ այդպես էլ արվում է։ Ինտերնետ օգտագործողների մասին հսկայական տեղեկատվության հավաքագրումը և 2 տարով արխիվացումը հղի է անկանխատեսելի վտանգներով, ահա զանգում է ինֆորմացիայի ազատության կենտրոնի ղեկավարը։ Էլեկտրոնային հարթակում մենք մեր յուրաքանչյուր կատարած քայլը, գրառումը, արտահայտությունը դառնում է վերահսկելի հերիք, մի հատ էլ արխիվավորվում և պահվում է։ Ցանկացած նպատակով ի վնաս մարդու կարող է այդ տեղեկատվությունը հետագայում օգտագործվել։ Երբ որ դու ամբողջ հասարակությունը դնում ես վերահսկելիության մի հատ մեխանիզմի տակ, դրատակից պետք է դուրս գալ։ Այնպես որ կարծում եմ ամեն ինչ պետք է անել, որ այս նախագիծը այս տեսքով հանկարծ կյանքի չկոչվի։ Դոյդոյանը կասկածի տակ է դնում նաև հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի մշակած փաստաթղթի իրավական հիմքը, պնդելով, որ այն օրինաչափ չէ։ Սա հենց բառից բունի իմաստով մարդու անձնական տվյալի մշակման գործընթաց է և պետք է 2 դեպքում կարող է լինել օրինական, եթե առկա է մարդկանց համաձայնությունը 1, և եթե նախատեսված է օրենքով։ Նման կարգավորումներ, նման այս ոլորտի կարգավորումները և հատկապես ինչից պետք է բխեցվեր այս ենթաօրենսդրական ակտը, ինչքանով ես տեղյակ եմ, բացակայում եմ մեր օրենսության մեջ, հետևաբար նաև առաջ է գալիս ընդհանրապես օրենքի հակասության հարցը։ Իսկ որն է ինտերնետ տարածքի վերահսկողության մեծացման անհրաժեշտությունը, նախագծում որևէ հիմնավորում նշված չէ։ Ըստ տեղեկատվական անվտանգության մասնագետ Սամվել Մարտիրոսյանի, այդ անհրաժեշտությունը պետք է հիմնավորել հստակ վիճակագրությամբ։ Կարողացենք 100,000 դեպքից 2 անգամ դա պետ գալիս, այդ դեպքում դու վտանգում ես ընդհանուր քաղաքացիական ազատությունները, ինչ որ շատ մասնավոր մի բան ուծել։ Անցագործները լավ գիտեն ոնց վերահսկելի չլինեն, իսկ հասարակ մարդիկ դառնում են ավելի վերահսկելի, սա էլ է խնդիր, այսինքն պետք է համաչափության սկզբունքներ ինչ-որ ձևով տրամաբանորեն կիրառես։ Եթե նախագիծը կյանքի կոչվի, ըստ տեղեկատվական անվտանգության փորձագետի, սպասվում է ևս 1 բացասական հետևանք. ինտերնետ մատակարարները ստիպված կլինեն իրականացնել տեխնիկական վերազինում և հետևաբար ինտերնետը կթանկանա։ Եվ կարող է հարվածել առաջնային փոքր պրովայդերների, որոնք նրանք համար շատ ավելի բարդությամբ են նմանատիպ տեխնիկական վերազինման գնում, առավելևս հենց շտապ արագ։ Առայժմ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագիծը չի քննարկվել ոչ մասնագիտական շրջանակներում, ոչ անձնական տվյալների պաշտպանության գործակալությունում, ոչ էլ ինտերնետ կառավարման խորհրդում։ Վերջինի քարտուղար Գրիգոր Սաղյանի խոսքով, ինտերնետ օգտագործողների տվյալները հավաքագրվում են նաև եվրոպական երկրներում, ճիշտ է, արխիվացումը կարճ ժամանակով է։ Կարևորն այն է, որ փաստաթղթում չի պահանջվում, ի տարբերություն ռուսական փաստաթղթի, որը որ գործում է Ռուսաստանում, չի պահանջվում պահպանել հաղորդման բովանդակությունը, այսինքն այն փաստը, որ սկսվել է ժամին, հաղորդվել է ժամին, օրը և վերջ, դա ուրեմն հուսադրող է։ Ըստ Սաղյանի, օրենքի խախտման, բայց իրականում այսօր էլ ինտերնետ մատակարարները պահպանում են օգտագործողի տվյալները և չկա երաշխիք, որ ինտերնետ մատակարարը անձից գաղտնի տվյալներ չի տրամադրի իրավապահներին։ Իհարկե կտրամադրի, եթե ԱԱՑ-ն ստիպի, բայց մենք տեսնում ենք, որ փորձում է կառուցվել իրավական պետություն և ԱԱՑ-ն չէ, ոստիկանությունը։ Ամեն դեպքում անհրաժեշտ է քրեական գործ։
մենք ունենք անգամ նախորդ իշխանությունների ժամանակ մենք մի օպերատոր ունենք, որը պայքարում էր եւ չէր դրամադրում այդ տվյալները։ Նրանք, որոնք իր մոտ վստահորեն կային։ Եվ դրա համար, ասենք, նա չի եղել, որ հսկա ինչ որ պատիժ կրի։ Պարզապես Պարզապես անհրաժեշտ է ամեն ինչը թղթով, այսինքն դատարանի որոշում, հա, սենց հիմա ինչն է խանգարում ԱԱՑ-ի աշխատողին առանց այս կարգադրության, առանց այս ստանդարտի նախագծի նույն ձևի դիմել օպերատորին։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի մամուլի խոսնակ Լիաննա Ազիզյանը Factor TV-ին փոխանցեց, որ հանձնաժողովը նախագիծն ուղարկել է ինտերնետ մատակարարներին կարծիք ստանալու ակնկալիքով։ Այս նախագիծը այն փուլում է, որ պետք է ստանանք կարծիքներ նախ օպերատորներից, հետո նոր այն ավելի լայն հանրային քննարկման ներկայացնենք շարգրգիր բոլոր կողմերի հետ։ Դեռ վաղ է խոսել այս պահին, թե վերջնական ինչ տեսքով որոշումը կընդունվի։ Եթե նախագիծը հաղթահարի հանրային քննարկումների փուլը, փաստաթուղթը կմտնի հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի օրակարգ և կընդունվի, իսկ կարգավորումները ուժի մեջ կմտնեն 2020 թվականի հունվարի 1-ից։